Ամենահեղինակավոր մրցույթն է համասարանական թիմերի, այստեղ թիմեր են, անհատական մրցույթ չի, թիմում 3 մասնակից են, ըստ էության վարդագույն խնդիրներ են լինում, հատկապես եզրափակչում, և հազարավոր համասարաններից եզրափակիչ են դուրս գալի մի քանի հազար համասարաններից, շուրջ 2-3 հազար, եթե չեմ սխալվում, ճշգրիտ թիվը հիմա չանեմ, դա հազարավոր են ամեն դեպքում, կարճ ասած դուրս են գալիս 100-130 այս կարգի համասարաններ, եզրափակիչ և խնդիրներ են լուծում։ Մրցույթը շատ հետաքրքիր անցնում, տարբերվում է դպրոցականներին և ուսանողներին, ուսանողական մրցույթը ավելի խիստ են կանոնները, թիմային մրցույթ է, թիմը 3 հոգի, 3 ուսանող, իրենց տրվում է մի հատ համակարգիչ, և իրենք պիտի 5 ժամում լուծեն 10-ից 13 տարբեր բարդության, պարզ է օլիմպիադա, պիտի մի հատ էլ հեշտ խնդիր լինի, բայց լինում է նաև սարսափելի բարդ խնդիրներ, ու խնդիրը համարվում է լուծված, եթե բոլոր թեստերը ճիշտ են անցնում ծրագիրը, այդ ամենը արվում է ստուգող, ավտոմատ ստուգող համակարգի միջոցով, այսինքն լոկալ ցանցով իրանք իրենց լուծումները ուղարկում են սերվեր, որտեղ թեստավորվում է ու հետագնում ու ստանում են պատասխանը, հա։ Ծրագիրը համարվում է ճիշտ ոչ միայն, որ պիտի բոլոր թեստերը անցնի, այլև ինքը պիտի էֆեկտիվ լինի, այսինքն նաև ժամանակային համարափակում կա, որ ասենք մի վարկյանում ծրագիրը պիտի ավարտի իր աշխատանքը։ Քանի որ այս տարի ունենք 2 շատ ուժեղ թիմ, որոնք մեծ հաշվով մրցելու են իրար դեմ, քանի որ ամեն համալսարանից առավելագույն մի թիմ կարող է անցնել եզրափակիչ, այդ տեսանկյունից այս տարի մեր շանսերը կրկնապատկված են։ Նախկինում սովորաբար ունեցել ենք 1 լավ թիմ, որը կամ կանցներ կամ չէր անցնի, այս տարի 2 շատ լավ թիմ ունենք ու մեծ հավանականությամբ իրենցից մեկը կանցնի, հարցը նաև թե որ թիմը կանցնի եզրափակիչ փուլ։ Սովորաբար այս փուլում, քանի որ մենք մրցում ենք Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի և մնացած ուրիշ երկրների հետ նույն արդյունքներով, թոփ 12 թիմերը ստանում են մեդալներ, մենք նույնիսկ հույս ունենք, որ այս տարի կհաջողվի ստանալ այդ մեդալներից։ Да, на самом соревновании участникам предлагаются задачи. Մրցույթի մասնակիցներին ներկայացվում են առաջադրանքներ, խնդիրներ, որոնք անհրաժեշտ է լուծել շատ կարճ ժամանակում։ Համեմատության համար ասեմ, եթե այդպիսի առաջադրանքներ տրվեն որևէ ընկերության ծրագրավորողներին, ապա դրանց լուծումը կարող է օրեր տևել։ Բուն օլիմպիադայի արդյունքները հիմնական նպատակը չէ, գլխավոր նպատակն է գտնել նրան, ում այդ ամենը հետաքրքիր է։ Հետագայում արդեն մրցույթի մասնակիցները, հաղթողները հայտնվում են առաջատար ընկերություններում, որպես աշխատակիցներ։